Ողջույն սիրելի հետևորդներ եւ իհարկե մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, դուք միացել եք աշխարհի խոհանոցներին, իսկ դա նշանակում է, որ ձեզ հետ Լաուրանը եւ մենք այսօր եւս պատրաստել ենք շատ հետաքրքիր յուրօրինակ ուտեստ։ Իսկ քանի որ մենք գտնվում ենք Բուշհամիտում, դա նշանակում է, որ այսօրվա մեր խոհանոցը լինելու է լիբանանյան, իսկ դա էլ իր հերթին նշանակում է, որ մեզ մոտ այստեղ ով է լինելու։ Մանուկ Բարբերյան։ Ահա, դե իհարկե ես շեֆ Մանուի հետ նոր եմ ծանոթացել, բայց արդեն լսել եմ, որ դուք շատ համեղ եք պատրաստում եւ ավելի քան վստահ եմ, որ այսօր ձեզ կօգնեմ։ Միգուցե կխանգարեմ, ավելի շատ միգուցե կխանգարեմ, ոչինչ։ Ինձ թվում է շատ համեղ եք պատրաստել, բայց ինչ է կարում առաջին հերթին ներկայացնելու ենք մեր փաղադրիչներ այսօր։ Հա, այսօր ունենք ուզիչի։ Ուզիչի սենտե պիլավ, միսո պիլավ, պրինցե, վրան ան միս աղաց, ոշխարի միս, բուդի գամ տեվ է, վրան ան նուշ է, պանը, ահոմ պանը։ Մի խոսքը տանը ինչ գտնում ենք, ավելացնում ենք վրան։ Վրան։ Լավ, անցնենք առաջ, տեսնենք ինչ ենք։ Հիմա սկսենք միս ունենք։ Ահա։ Միսը լինելը ոչխարի միս։ Ոչխարի միս է։ Հիմա գարլի է, որ դավարի է կոտածեք, բայց ոչխարը իր համը դարբերի։ Հա, լավ, մենք նախ ընտրում ենք ոչխարների։ Հա։ Եվ յուղը, չէ, այդի չէ, յուղը։ Սա է մեր յուղը։ Մի հատ խնդրում եմ մեր հեռուստադիտողները տեսնեն, ինչ անարատ յուղ ունենք այստեղ։ Ունիք յուղ, ձեր չամիչ։ Չամիչ։ Մենք ասենք կաժո, հայերենով ասեն։ Հնդկական ընկույս։ Դուք ասում եք քաջո։ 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 Մենք հարևան քաջո։ Լավ։ Ահա։ Հարևան քաջո ունենք։ Սա գետնանուշ, գետնանուշը մենք ասենք ֆստիխ։ Ֆստիխ եք ասում եք։ Ամեն դու մի ձև ասում, մի խոսքով, ոնց հասկացա, սա բոված է, թե պարզապես հում վիճակով։ Չէ, հում վիճակով։ Հում վիճակով։ Մաքրած հում վիճակով, շատ լավ է։ Նուշ։ Թրչած նուշ է։ Թրչած նուշ է, մաքրված։ Թրչած նուշ։ Իմիջանալուց ես լսել եմ, որ թրչած նուշը շատ համով է այս ուտել, այնպես որ կարող եք փորձել սիրելի հեռուստադիտողներ եւ հետեւորդներ։ Ֆստիխ հալը մենք ասենք։ Թանկանաց ֆստիխ։ Մենք ինչ ենք ասում, մենք էլ ասում ենք երևի ֆստիխ։ Լավ, ներողություն իհարկե, եթե հայերեն չեմ հիշում ինչպես է։ Ավելի սիրիական ֆստիխ է, գտնանուշ է, սիրիական է։ Եվ ինքը դարբեր համունի, դարբեր։ Հա, իհարկե մի քիչ համա տարբերվում են։ Մի խոսքով, այս ամեն ինչից, եթե ինչ որ մի բան տանը չկա, գնում ենք հարևանի տուն, հարևանի տանն էլ չկա, ոչ ոք չունի, կարող եք մի բան էլ չավելացնել։ Ճիշտ է։ Շարունակենք։ Մենք ասենք հել, հելը համուդա եւ միսին ավելի ճիշտ համուդա։ Լավ, հաջորդիվ էլ ինչ է մեզ պետք, շեֆ Մանո ջան։ Աղ։ Աղը միանշանակ բոլոր կերակուրների մեր ուղեկիցը։ Եվ հնկա ինգույս։ Ինչ լավն է հոտան։ Հնկա ինչ։ Ինգույս պոպոկ։ Հա, ընգույս, աղացած ընգույս։ Աղացած ինգույս, հնկա ինգույս, աս պոկր գիլա ինգը։ Հնդկա անկուս։ Ինչ լավ է, մի խոսքով ես լավ տերմիններ եմ այսօր սովորում։ Մենք ասենք հարաբերում ջոզը տիպ։ Հա, ճիշտ է։ Ես նոր եմ հաղորդման հրավիրել եմ, ոչ մի բան չեմ սովորեցրել նախորդ ուսումնասիրեմ, բայց լավ է, դուք ասացիք, ես կսովորեմ։ Էլ ինչ ենք ավելացնելու։ Հիմա ասում են, դես սկսենք դապակենք բուդը։ Դապկենք, որ Ահա, բայց քանի որ ես ինչպես հասկացա, այս ամեն ինչը էփվելու համար, ոնց էլ չլինի, մեզ մի 3-ից 4 ժամ պետք է, չէ՞ լինելու։ Մի քիչ ավելի, այո։ Այսինքն ինչքան երկար էփվի, միսը այդքան ավելի լավ։ Ինքն էլ լավ է։ Ահա, իսկ դա ինչ է նշանակում, որ դուք ստիպված պետք է մի քանի ժամ դեսեք ինձ այն։ Ոչինչ, դրա համար հեշտ ամերական, չեք նայում իմ աչքերին, ես քիչ եմ խոսում, նայում եք ընդամենը մեկ բդին, ոչխարի բդին։ Մեգա տավան փնենք։ Բերեք, բայց խնդրում եմ այս ընթացքում թողեք, որ ես ձեզ օգնեմ, որովհետև եթե ես գործ չեմ անում, սկսում եմ շատ խոսել, իսկ եթե շատ եմ խոսում, առաջան եմ ձեռքացալ եւ այլն եւ այլն, ես դեռ չունեմ գնա։ Մեզ մոտ։ Ես օգնեմ, չէ՞ ինչ որ գործ անելու։ Հա, հիմա լսեցինք, հələ։ Ասի օգտուն ցույց եմ իմ միկրոֆոնը։ Ահա։
Դե դնում ենք որ տաքանա բնականաբար։ Յուղը տնենք։ Յուղը։ Իսկ պարտադիր է յուղը, որովհետև գիտեմ որ մարդիկ կան օրինակ յուղ չեն օգտագործում։ Գալի կորազենք զետը։ Հա, կարող է դիտայուղը Պակիստանը։ Բայց ինքը յուղը ավելի համը դարբեր գուտա։ Դե գիտեք, աղջիկները հիմնականում ուզում են այսպես ասած դիետա պահել, յուղ չեն օգտագործում, բայց չեն հասկանում, ախր այս համը յուղի մեջ ամբողջությամբ, ճիշտ չէ՞։ Ահա։ Մի քիչ նաձետ տենենք, որ ձիթայուղ ենք ավելացնում։ Որ չայրի յուղը միսին։ Ահա, բայց ես դեզ ասեմ, բավականին լավ չափով է ավելացրեցի։ Բիդի չանանք, ասի թե կոզազեն, չէ՞։ Այսքան փոքր է լինում ոչ խալի բուդը։ Ասի բուդը չէ, հիմա ասի թևն է։ Հա, գնաս թև կոզազեն, գնաս բուդնա կոզազեն։ Հանի խոսքով ոչխարի մարմնի որ մասը ուզում ես։ Գնաս նույնը վիզնա կոզազես։ Վիզը նույնիսկ, ոչխարի վիզը օրինակ օգտագործում են։ Ասում որ ուզիչին հետ լավ կը հա։ Ոյ դա։ Փախ։ Օքեյ։ Ասի թևն է, մենք այսօր թևով պիտի աշխատենք, գնաս տուն թևն է, գնաս բուդն է, ոչխարի գնաս բիզն է, աս երեքն էլ ուզիչին համար շատ համով դարբեր մի համ ունի։ Շատ լավ է, հիմա կտրատում է, իսկ ես ընթացքում հնարավոր է ես կողքից ինչ-որ բան անեմ, համեն ձեզ կօգնեմ ու քիչ կխոսեմ այդ ընթացքում։ Ձեր բաց լավ բան չի գա։ Ես կարծում եմ, օրինակ մեր հնդկական ընկույզը պետք է կտրատել, թե ոչ, թե այսպես եք ավելացնել։ Ինքը ես ասենք ավելացնեմ, ավելի դիշտե ավելի համով։ Ահա։ Մի խոսքով սա այսպես թողնում ենք, որ տապակի։ Հա, դապկի, գարմերի, որ իր միջին այդ համերը, դա յուղին համը ավելի դա։ Իսկ այսպես երկար ենք տապակելու։ Չէ, մոտ 10-12 րոպե։ Հա, 10-12 րոպե, ընդամենը երկու կողմից տապակում են, իսկ կրակում, խնդրեմ ասեք, բարձր կրակի վրա չէ պետք լինի։ Չէ, միջակ կրակի վրա, միջակ կտոլա, որ չուրը չուտ դուրս դասը, ոչ էլ մենք վարենք սրով։ Սա միան գարմեր սիներ կուզենք մենք ավելի։ Շատ լավ, մի խոսքով սա որ հիմա տապակվում է, այդ ընթացքում ինչ կարող ենք մենք անել։ Հիմա ասի դապկենք հետո, չուր վիրավեցնենք վրան, որ խաշի, երա, խաշի։ Շատ լավ, ջուրը երացրած տարմերակով ենք ավելացնելու, թե սարջի։ Չէ, սալ ջուր, նորմալ, մեջը համներ կնենք մեկած ծող, մեկած Ասի հետ է քաշի։ Շատ լավ, ես մոգիցա որ սա տապակվում է, ընդհանրապես մենք սոխ մոխ այդ ամեն ինչը կտրատենք։ Այո, բայց։ Այս մեկ սոխնան հետ է դնենք որ դապքի։ Հա, այսինքն մանը չեն կտրատում, հենց այդպես ավելացնում ենք յուղին մեջ։ Յուղին մեջ, որ միասին գարմերի եւ համը դա։ Հիմա այլ դարջին եւ մեխակ։ Այ հիմա ճիշտ ասած այս համադրությունը չի պատկերացնում, քիչ դարջին ու մեխակի, բայց ինձ թվում է արդեն հոտից մոտավորապես կպատկերացնեմ։ Ու շատ լավ է, որովհետեւ այստեղ արդեն հոտը ընկնում է, օպերատորները միգուցե սոված են, այսպես նայում են ախորժելի դեմքով մեզ, բայց իրենց ոչ չի ասելու, որովհետեւ ես եմ փորձել Հանգամանը մի քանի դոտը, պաստորը շատ պետք չի, որ կարմրի։ Չէ, կիշմ ավելի գարմրի ենք, բայց միասին դարձնենք, որ ամեն գոմեն արնի հետո դարձնակ տնենք։ Բայց այլ չէ պարտադիր, եթե ինչ-որ մեկը չի սիրում դարձին կամ մեխա, կարող է չավելացնել։ Բայց ավելացեք, ինձ թվում է շատ կարմրակ։ Դիշտ համը ադանգի։ 5-6 նալ մեխակ։ 5-6 հատ էլ ավելացնում ենք մեխակ։ Մեխակը։ Հոտ արդեն զգում եք, ինչ հոտ է գալիս, իհարկե չեք զգում, բայց մենք այստեղ զգում ենք, կարծում եմ դեմքի արտահայտությունը հասկացաք, որ շատ լավն է, ինձ թվում է շատ համեղ է լինելու։ Հիմա ինչ կարող ենք անել այս ընթացքում։ Հիմա գնանք ասիեփ գարմերից հետո ջուր դնենք։ Իսկ այս ընթացքում ինչ է տապակվում է մեր միսը, սիրելի հետևորդներ եւ հեռուստադիտողներ, ես առաջարկում եմ ժամանակ չկորցնել եւ բաժանորդագրվել մեր YouTube-յան, ինչպես նաեւ Facebook-յան էջին։ Կարող եք մեզ բոլոր հարթակներում փնտրել, որովհետեւ մենք ամենուր ենք, պատրաստ ենք ձեզ ամեն անգամ ներկայացնել շատ հետաքրքիր բաղադրատոմ սեթ, այնպես որ ոչ էլ տապակի առաջ ենք։ Սպանենք ու գալիս ենք հետո։ Այսօր
Աղջիկ բլբլջիկները հիմա մոտադրով դուրս են գալիս ու ես ուղղակի չեմ կարողանում փոխանցել այն հոտը, որ հիմա գալիս է։ Մի խոսքով ոնց որ սենց այն նոր լողալում դուրս եք գալիս, ասեմ, բայց ինձ առաջ հոտ է գալիս, հիմա դրանից լավ հոտ է գալիս, պատկերացրեք, սենց հանալը հոտ է, լավ։ Հիմա ինչ ենք անելու։ Հիմա մենք դավեցինք վրան ջուրը, փակենք, սպասենք, որ երբի։ Լավ, իսկ այդ ընթացքում ինչ ենք անում, նախ նկարվում ենք։ Ուզում ես ծուխը կադրում լինի, որ պատկերացնեմ։ Ես իրականում սրա համար եկել, որ ձեզ գոնե մի հատ նկար ունենամ, ձեզ հետ ինչ-որ բան պատրաստեմ։ Լավ, ավելացնում ենք ջուրը և հետ են գալիս տեսնելու էլ ինչ ենք անելու։ Մի խոսքով այստեղ կրակում ինքը ոնց որ ուժեղացրեցին և արդեն ավելացնել ենք ջուրը։ Հիմա ինձ ասեք, խնդրում եմ, սրա մեջ ինչ կա։ Ինքը ջուրը, իր դաբարի ջուրը, բան ոսխարի ջուրը։ Այսինքն մենք ասում ենք արգանակ։ Արգանակ։ Արգանակ ենք ասում, այո։ Ուրեմն ասի ջուրը միացին դիր խաշվի, որ ավելի համը մեջ մնա և մեջ հետո թիլավը ցարկենք։ Բայց մի բան էլ խնդրում եմ, ես ինչպես հասկացա, այստեղ նաև համեմունքներ կան, բայց քանի որ հիմա այդ համեմունքների մասին շատ չեն կարող խոսել, առաջարկում եմ առանձին հետո կունենանք հաղորդում, որտեղ մեզ ցույց կտաք ինչպես կարելի է պատրաստել շատ համեղ արգանակ, որովհետև սա պարզապես ջուրը չի մսի, այլ ինչ-որ շատ համեղ ինչ-որ բան։ Ավելացրենք։ Մոտավորապես մեկ բաժակ ավելացրեցին։ Մեզ մեծ մեկ լիտրի չափ։ Մեկ լիտրի չափ։ Մենք հիմա քիչենք, որ քիչմա համը առնի, հետո գավեցինք ջուր։ Ահա, այսինքն մի մաս ավելացնում ենք, հետո նաև ավելացնում ենք սովորական ջուր։ Հասկանալի է։ Դե անցնենք առաջ։ Ուրեմն մի մաս ենք պատրաստել, հիմա փակենք պիրանակ, սպասենք մոտ 3-6 ժամ, 4 ժամ, գնալը ավելի առնի, որ Եպվի միսը ու եվ նորմալ միսի էլ է։ Մի խոսքով եթե ուզում եք պատրաստել, առավոտը մոտավորապես ժամը 9-ից պետք է անցնենք գործի, որ գոնե տնեցիները ուտելու կարող ենք։ Գարելի է, մտնենք ամ, որ մեկ օր առաջ պատրաստեն, որ… Մեկ օր առաջ առաջ արդեն պիլավը ցարկեն։ Չատ լավ։ Ոկե, հիմա փակենք ասի, վերցիր։ Հոտը օպերատորներ, կթենք հասնենք։ Հոտը գ Հագեցինք, բաց վիճակով գնանք սպասել, մենք 4 ժամ համենեք ուչ։ 4 ժամում հիմա անցնենք խոհանոց, տեսնենք երեկվանից ինչ կա պատրաստած, որ մնացել է, մի քիչ ուտենք, այնտեղ արդեն ձեր ներվերը մի քիչ էլ ուտենք ու կանցնենք առաջ։ Ուրեմն մենք սպասենք ասի տողկալ է, ուշանագինք, մենք երեկվա սպած պատրաստությունները ռածենք, նույն խարճերենք, Եվ պատրաստերեմ, հիմա մեկա ցույց կտամ ձեզի, որ ինչ ձևով գլա և խաշվել են հետո։ Շատ լավ։ Հոսը։ Աս վիճակով միսը խաշեն հետո, ասի գելի հոս մեր հետո, մեկա ցույց տան, որ ավելի երևի։ Ասի մակրված վիճակով է։ Այսինքն սենց միջին չափի կտորներ է լինելու, շատ մանր, պետք չի։ Չէ, մանր չէ, հում չէ։ Ոկե, աս վիճակով գել է, մակոր, համը, արդե մեկ ադ համին այս նկ հայտնի գել է կել։ Համին, իհարկե։ Պետք է բերանում, այնպես որ չեր խանգարի նաև երկրորդ կտորը, ինձ կարծում եմ։ Եյա, նիմ այն սկսին, բիլավին, օքի, ասում մեկ գոմ կաշենք։ Շատ համորը։ Իսկ մեր պատրաստի արգանակի մեջ, մոտավորապես կասեք, ինչ համեմունքներ կարող ենք ավել, ասեն, որ էլ ավելի։ Անդոր մեջ է ունենք յուղը, չուրա միջը, յուղը ունենք, ոսխարի յուղը, ունենք յոթը բահար։ Յոթը բահար, դա հատուկ համեմունքի անուն է, այդ կսասկությությ։ Յոթը դեսակ բահար է տեղ է համեմունքներն է, ունենք հնկապոպոկ, ջոստիպ կսենք մենք արվում,
ունիկ աղ եւ հել։ Հել։ Հելը։ Հալ։ Հելը, հա, հա, մի խոսքով այստեղ մենք ունենք։ Այդ, ասի։ Սայր։ Հնգա փոփոկն է։ Բայն որ ասիք հայ ես։ Հելը, անի։ Հեսա։ Հա։ Okay. Աս մի ժամ գող մենք խաշենք ավելի լավ, ինքը իր հետ միասին համգարնի ու բահենք։ Հանգիստ կարենք սառնարանում բահենք։ Գնաս սառնարան բահենք, գնաս մարածիկը բահենք, բայց գնաս բահենք, ամեն ինչի կորզած ես։ Վերջ, վերջ, անցանք առաջ, լավ, հաջորդիվ ինչ ենք անելու։ Հիմա սկսենք մենք պիլավը պատրաստենք։ Ինչպես պիլավը փչացնենք ուզում եք, ասի ուզում ասի պիլավը ոչ ոչ փչացնենք, չէ, պատրաստենք։ Պատրաստենք։ Ունենք սովորական մեզ սպիտակ բրինձ է պետք։ Հա։ Եվ յուղոտ ավացած միսի։ Յուղոտը բարի բուն իմաստով յուղոտ, որովհետև այսպես որ նա արի։ Յուղ է ավելի։ Ավելի շատ յուղն է, քան միսը։ Սկսենք։ Լավ, ինչ դուք ես ամեն ինչը այսպես կմեկ տեղեք կացայի մեջ, ես ուզում եմ մեր սիրելի հետևորդներին եւ հեռուստադիտողներին ասեմ, որ եթե կան հարցեր, որոնք ձեզ հետաքրքրեցին, միգուցե հենց այսօրվա բաղադրատոմսի հետ կապված, կարող եք հանգիստ այնտեղ կոմենտներում գրել, շփվել մեզ հետ, կարող եք հարցեր տալ, մենք սիրով սպասում ենք ձեր հարցերին եւ սիրով կպատասխանենք։ Իմիջիալոց Facebook-ում նույնպես մենք շատ ակտիվ ենք, սպասում ենք ձեզ այնտեղ։ Բայց մի կարևոր բան եմ ասեմ, եթե այսքան երկար տանը հավես չունեք պատրաստելու, կարող եք հանգիստ գալ ուրիշ համուտ, պատվիրել ես ուտեստը եւ իհարկե մեծ սիրով, կարծում եմ առաջին հերթին կարելի է այսպես պատրաստել, հետո տանը փորձել, չէ՞, որ հետո համեմատենք, տեսնենք լավ ենք պատրաստել թե ոչ։ Այս տրիգոս սինթե երկու տկալ յուղ, երկու տկալ յուղ եւ բուսական յուղ ավելացրեցինք։ Մի քիչ մնալ։ Բայց այսպես նայում եմ, ինքը մոտավորապես մի 5-6 հոգու համար բավական կլինի, չէ՞։ Այսի կոտ մոտ 4 հոգի, 5 հոգի համար է։ 4-ից 5 հոգի հանգիստ կարող է։ Այո։ Շատ լավ։ Հետո որ գնամ տուն, պատմեմ ինչ համեղ բան եմ կերել, որ չհավատան, ասեմ, եկեք հոտ քաշեք, տեսեք մոտավորապես ինչ հոտ ուներ այսօրվա մեր պատրաստածը։ Երկար է պետք է սպես տապալ։ Չէ, այսի պետք է եփվի։ Ամենի երկան կարմրի, հետո սկսինք մենք պրինցը տնենք, հետո չուրը տնենք և միսին չուրն է։ Եվ ավելացնելու ենք արգանակի մյուս հատվածը ես ամեն ինչին։ Իսկ ես քաննենք պատրաստելու, թե հիմա… Չէ, ասինք պիտի դապքենք զատ, որ կարմրը տնենք… Ես ամեն ողջը լցնելու ենք մեջը։ Մեջը չէ, երեսը։ Եսկ ինչ որ մնա, ես կաղա Սայ լավ տապակում ենք։ Այո։ Այստեղ մոտավորապես ինչքան միս էր ընդհանուր։ Ինք ընդհանուր 600 գրամ։ 600 գրամ։ 300 գրամը արինք։ 300 գրամ միսը կարծում եմ բավական։ Հա։ Խնդրեմ կովետ մի կատ աղուդակ։ Աղը իհարկե։ Հա։ Հիմա գունը ողել ես լցնեմ։ Գուն լցու։ Ամենաբարդ գործը այսօր կատարում եմ ես։ Էլի։ Մի քիչ մի ես։ Ամենածանր ու դժվարին գործը թողեցիք ինձ վերջում։ Շնորհակալ եմ։ Հիմա այսքան մոտավորապես 1 ճաշի գթան աղ եղավ։ Այո։ Այս ճաշակի կամ էլ կարող եք ավելացնել ավելի շատ։ 7 բահարը։ Ախեն 7 բահար, 7 բահար որ ասում եք, փաստորեն, սա է։ Մի հատ հոտով ասեմ ինչի, հա, ինչ-որ շատ խառը համեմունքների հոտը միանգամից եկավ։ Ես եմ եկել ավելացնել։ Ես ուզում եմ դիտնես, հա։ Երկու անգամ բայց 60 ցերկեց։ 60։ Առանց բախի։ Հայ ենք ամեն ինչը։ Բոլ բոլ պիտի անենք։ Բոլ բոլ։ Սա 1։ Սա 2։ Իսկ եթե դուք տանում եք գթալ, պարզապես 2 ճաշի գթալ ավելացրեք, ես ինձ ձեր երկու փոքր եմ տկալ։ Չէ, հա։ Երկու փոքր տկալ, այո։ Այ որ ես չլինեի, հիմա ինչ եք անել, տեսակ ձեզ ինչքան օգնեցի։ Մենք փնտրեմ քեզի։ Իհարկե, փնտրեք ինձ։ 3 հատ ճիշտ հել։ Սա 3 հատ։ 3 հատ։ Սայլա, նայք, դժվար գործը ես եմ անում։ 1, 2, 3։ Իսկ եթե ակցիա է, կարող եմ մի հատ չորրորդը ավելացնել։ Դու ասաց, ես։ Սալիմ կողմից, որ տեսեք հավը ինչքան կփոխվի։ Շատ կփոխվի։ Ավելացնում ենք հնդկա փոշի։ Թեթև։ Թեթև։ Շատ թեթև, քիչ։ 1 պտղունց, ինչպես ասում են։ Ասի քիչ է, այսպես։ Սա ինքը կողմից չեմ ավելացնում, այսքանը փոխվի։ Ասի ասեմ, բադրաստիա, օքե։
Միսի եպավ, Յովանա հալավ, ահա, լավ է համեմները նասոն, մենք պետք է մեզի, որ ասկավը կապվի, են է պնե, հիմա գավեցեն ենք չուրը։ Եվ ավելացնում ենք արգանակի մյուս հատվածը։ Սա ավանդական լիբանանյան ուտեստ է։ Այո։ Մեզ մեղա ընդամենը բրինձը ավելացնենք և մենացած։ Բրինձը եմ հետո ասոն կերես վիտրվի։ Հիմա բրինձը էստեղ մոտավորապես քանի բաժակ բրինձ կա բաժակ ուղի պասենք։ Հիմա մենք հոս երկու բաժակ ուղիմ։ Երկու բաժակ բրինձ։ Ինձ թվում է, եթե տանը օրինակ հյուրեր են սպասում, սա շատ լավ տարբերակ է, որ համ հետաքրքիր է, համ համեղը երևում, համ քանգանոց, ինչու ոչ։ Այո։ Այսքան ոչ քանգանոց։ Ավելացնում ենք երկար բրինձը, կարող է նա կլոր լինել, չէ՞ կարծում եմ, դարբեր լինի։ Կլորը դարբեր համ է, ուրիշ կլա, բայց աս ճաշը պետք է երկար բրինձը, ամերիկյան բրինձ կսեն։ Այսքան բաժակի չափը կարծում եմ տեսակ մոտավորապես 200 բաժակի չափը կամ 200 գրամ։ Ամենից բաժակը մոտ 50 գրամ է, 20 գրամ է, ասեցին։ Մի կատ խարնենք, ասալ բադրաստիղա։ Հիմա ասի ասենք բադրաստիղա, մոտավորավ ես 10-12 ռոպե ուզե։ 10-12 ռոպե միջին կրակի վրա թողնում ենք, որպեսզի, ինչպես ասում, բրինձը քաշի ճանը։ Եվ ցած կրակի վրա։ Այսքան ես արդեն բոլոր խոհարար դառնալու նշանները ունեմ։ Այս դեմ ոտ ազատ աշխատանքի տեղտա։ Արդեն խոհարար, տեսակ աղը ոնց էի լծնում, ով կարող էի պսար լծնում, պոտենցիալ խոհարար։ Այս վիճակով հիմա սպասենք, միջով ասի մենք եպենք, գնանք մենք ասոնք դապակել։ Դապակում ենք մեր հատիկ եղենը, շատ լավ գնացինք։ Այս ամեն ինչ ավելացնում ենք այստեղ։ Հիմա ավելացնենք շարկով, գարկով, մեկ-մեկ, հիմա առաջի շարկը իշնանք ասի։ Հնդկական ընգույս։ Հնդկական ընգույս։ Արաբերնով քաջոն, լիպանյան լիզյով։ Մոտավորապես 100 գրամ։ Մոտավորապես ասի 120 գրամ է։ Այ։ Դի։ Մեկ մեկ։ Նման, հա, բայց հիմա չի, ասի գիշնա է դու միսը։ Հա։ Մի ասի չի գարելի, մի ասի չորի, ադիկ իշմ տացի, ադիկ իշմ։ Իսկ եթե տանը օրինակ չունենք այս հարմարանքից, ընդհանրապես սովորական ձեթի մեջ է ամեն ինչը։ Մի քիչ մի եդև, հա։ Բայց հերթով առանձին։ Ու շատ չպիտի գարմրի, մի քիչ։ Մոտ մեկ ռոպե, մեկ ես ռոպե, գելի ասի գարմրի քիչմը վերցնենք։ Շատ գարմիր չպիտի լա։ Շատ լա։ Կինը ոսկի, կինը բես պիտի լա։ Ֆստիխն ալ նույն բես ժամանակ կարն է, բայց նույն շկիշմ ավելի, կանի որ տրչված է չուրով, ենը մինչը արդեն չորնա հլա։ Այսինքն ամեն ինչից 100-100 գրամ, եթե լինի բավական է։ Այո, շատ է։ Ասի իմա բադրաստ է, ոսկե գույնի։ Ոսկե գույն։ Ոսկե գույն։ Ավելացնում ենք նուշը, բայց նուշը ավելի քիչ ենք տապակում։ Չէ, ավելի երկար է։ Ավելի երկար։ Հա, կարելի է տաց է, չուրոդ է, միջով չորնա արդեն չուրը, հա։ Դավեք լծնում։ Բավեք, մնացած համին այս։ Հարոր սենց փորձեցի շատ համովանում շքրճած, հետաքրքիր է, տակ ջրի մեջ է, տակ ջրի մեջ է, նուշը լուծնում։ Տակ ջրի մեջ։ Քանի րոպե թողեք։ Նուշին չորատուն է եմ, հին է, նոր է, տարձայն լանը, դարպետուն գլա, եթե շատ երկար են է, մոտ մեկ ժամ գուզ է, մեկ կես ժամ գուզ է։ Այնքան է կպճվի վրայի։ Հա։ Հետո մեկ կջախք ենք, երկի պաժին ունենք, մի քիչ մի հետև, որ ձետը չի ծատկի վրատ։ Կարող եմ են խոհարարել մասըց բաներան։ Հա, գնաց։ Մի երեք ռոպե երևի նուշը։
Չէ, նորեն, մեր գեսեն 2 րոպե, Քրիստիանի գես րոպե, ամեն ինչը դառնա ոսկե գույն։ Այո։ Դասեմ գնանք վերցնել։ Կարող եք։ Հնարավոր է խառնել իրար, չէ՞։ Դու խառնի, հələ հիմա արածին ունենք, որ սիրուն դեսքը երևի, ամեն մեկը իր քույնը գտե, դեսքը մի ինչ ենե։ Իմասքինա ինքը աս միջավով շատ լավ է, մեջը վիտամինը։ Գնանք քիչ մավրի գարմեցինք, արդեն հիմա ինքը հոս կդակնա, իր դակությունը, իր զետը որ գա մեջը, մի գարմերի տեր ավելի։ Շատ լավ։ Ավելացնում ենք պիստակը։ Պիստակ, թալաբի պիստակ։ Ահա։ Համը բահատ ձերտուն ինքա։ Եսպես ենք անում։ Հա։ Այդ ես հետո պուտակ, ոչինչ։ Ասի չաչուզեր, չէ, ասի չաչուզեր, որ քույնը չփոխվի։ Հա։ Մենք ուզենք քույնը կանաչյունը երևի։ Հիմա եթե ասի շատ դապկեցինք, նե, անդոր բես ասենք թե մեր գես Եվրոպե, այդ մեր գես Եվրոպե արդեն քույնը փոխվա։ Գիպա բյատ կայնա, հերիք է։ Ասի շատ եղամ հիմա, նա հիմա քույնը ինչպես դարպետուն գա։ Ganas chuno kanats. Ահա։ Եվ վերջում ավելացնենք գետնանուշը։ Էլի երկար ենք թողում, թե։ Նինը։ Միս պանի միս։ Նշեն հիմա շատ էլ երկար չուզեր, կայուն շատ դակսավ զետը։ Մենք նաք անջադել հոս։ Տոմնը մեջը։ Դակտուն արդեն բահերին։ Հոդ, ասի հոդ դարմես։ Հոդ, հա։ Վստղի հոդն է ասի, եմ նուշին հոդն է։ Չէ, ինձ թվում է կարելի է ընդամենը ֆուտբոլ միացնել, սենց բոլ միացնել եմ։ Մենք ոս ինչ ես անում, վստղին։ Գետնանուշ։ Գետնանուշի քույնը քիչ մա ավելի մութ տրիկ, որ դարպետյունն է ինչպես գելի։ Տեղափոխվենք մեր գրնձի մոտ, եթե տեսնենք պատրաստվել է, թե չէ, այնուամենայնիվ էս ամեն ինչ ավելացնելու ենք բրենդի վերջում։ Գնացեք։ Մեկ այդ փոխենք, բան խառնենք։ Ոտը հրաշալի է, իհարկե։ Օքեյ։ Դե ինչ շեֆ Մանոյի հետ միասին տապակեցինք մեր հատ գեղենը, արդեն տեսակ թե ինչ էր գնում ես ամեն ինչ միջ, եթե ինչ-որ մի բան էլ չկա, ոչ ինչ խնդիր չի կարծում ամերի համեղը լինելու, և առակ տեղափոխվում ենք էս կողմ, և մի հատ վերհիշենք ինչ էինք արել, մինչև այնտեղ գնալը էստեղ։ Մենք հիմա հոս, հոս մենք մեսը խաշեցինք, դապկեցինք, խաշեցինք, իր չուրը պիլավերինք, ծարկեցինք, միսով, յոգոդ միսով, Սա արդեն պատրաստ է։ Ասի հիմա պատրաստ է։ Օքեյ։ Ասի նման պատրաստ է ուտելիք։ Հիմա իր չուրեն, նորեն միսիս չուրեն։ Սա մեր արգանակներ, չէ, երբ որ մենք միսն էինք տապակում, այնտեղ տեսանք սող դարչին այդ ամեն ինչ ավելացրել ենք, սա մենք արեցինք ամեն մեկ կողմ ծածկել։ Մենք հոս գնանք քիչ մի յուղ, ասենք թե ալյուր, չուրը տնենք, քիչ մի փինդել լալով, որ իրեն սոսն է։ Մի խոսքով ոնց որ մենք սիրում ենք անել, ինչ որ մի սոս պատրաստելիս միշտ ալյուր այդ ամեն ինչ ավելացնում ենք, որ մի քիչ թանձր լինի։ Կարող եք հանգիստ ավելացնել այս արգանակին։ Այդ որ չուզեր, որ ձանրը լան կամ թանձրը լան քսիկ, գնանք մենք բան Ինչ ենք ավելի։ Օսլայով։ Հա, ատատուլի օսլայով։ Օսլայով։ Այն ընտրանք է, այո, ով ինչպես հարմար կգտնի տվյալ պահին, կամ ավելացնում ենք ալյուր կամ օսլա։ Այո, կամ օսլա։ Հիմա գնանք ուզես փորձենք։ Փորձենք։ Նետենք ապսի մեջ։ Իհարկե, միանշանակ։ Սա հաստորեն չենք խառնելու, սա ընդամենը բնան ենք ավելացնելու։ Չէ, ասի զադեն, երես է ծարտարենք, թենք։ Օկե, մենք ամենասիրելի պահն է եկել։ Չամիչը պետք չէ տապակել։
Ճամիճը չէ, համը փոխի, ինքը ճամիճը արդեն կախսել է, պետք է կախսությունը մնա մեջը, չէ, հիմա ասենք դե, եթե ապսեպ դի հրացնես ձատ-ձատ, ապսեպ ասենք է. Ես օպերատորների համար եք հիցնում։ Չէ, ասի մեզի համար է, որ մենք փորձելու համար։ Մեր համար է։ Մեր, հա։ Կիսունա, ճամիճ։ Օքե։ Հիմա ասի է։ Ասի հիմա մի պինդը, դույլը։ Մենք ունենք հոս պինդը։ Ձարգեցիս առավոտ, այսօր արդու։ Հիմա ասի է թերեմն է բիտի պլի։ Հասկանալի, մի խոսքովի չկան երկար մնա, այդ կան ավելի լավ հիմա ասիք մեկ մեկ գեջամ մնա, որ հանքիստանա հետո, իր պանը պիլավը պրինցը իր համեմները արնե, այո, շատ է, ամեն ինչը արնե նորմալ դա, ասի մեկ, ընդրում եմ վայլեք տեսքը և գեղեցկությունը, Հոտի մասին էլ չեմ խոսում։ Պես մենք չի վերջացանք, մենք ունենք շարնակություն։ Սա այն այն նիստը, որը նախապես մենք տապակում էինք։ Այը։ Իմա ասմիսը տենք չորս կոմ ասենք տե։ Որ սիրոն ապսե ենք։ Սա այն չորս ժամ տանջված միսն է, չէ։ Այո, բայց համին նայս գիտնաս ինչս էլ է չոր ժամը։ Այո, չէ, ես իրականում փորձեցի ու ասեմ հալվում է բերանում պարզապես։ Այլ այմ համին նայս նի միսին, լապ։ Գիտեմ, որ միսը շատ կսիրեք դուք, այլ ես խելագարվում եմ մսի համար։ Վերջ։ Չէ, ունենք դեր շարնակություն, մեկ րոպե։ Խնդրում եմ նորից տեսքնայինք, որովհետև կարծում եմ, որ արդեն էկրանից են կողմ գայթակղի չէ, ես էլ ավելացնեմ, որ իհարկե մենք էստեղ թարմը պատրաստեցինք բրինձը իր պարունակությամբ, բայց քանի որ պետք է որպեսի բրինձը այդ ամեն ինչը քաշի իր ջանը, մի խոսքով ավելի թանձր դառնա, այդ ամեն ինչի համար, այո, մենք նախապես շեֆ Մանոն մեզ համար պատրաստել էր, որպեսի միանգամից կարողանանք ձեզ մատուցել գեղեցիկ ձևով, մի խոսքով հասկանալ էր, որ նույն բանն էր էստեղ։ Ուրեմն շարունակենք, հիմա մենք մի քիչ ևս որ ավելի սիրուն երևի, քանի որ ինքը ինչ կան որ գուդա սիրեն, նուշ ճամիճ վրա գսիրե, աս ուզիչին, մի քիչ մնալ, բան, կախսր ճամիճ ավելացնենք, ըստ ճաշակի արդեն կարծում դուք ինքներդ կորոշեք, սիրելի հեռուստադիտողներ և հետևորդներ, թե ինչքան կավելացնեք ես ամենը։ Ունենք սոսը, որ սարկեցինք սադենը, իր սոսն է, մենք մի քիչ մը։ Սոսից ասեմ, արդեն դարչինի հոտը ես, ամեն ինչը համեմունքները, դարչինը, կարիսը, մի խագը, սոխը, ամեն ինչը մեջն է, քիչ մնը ծայրերը կտնենք, որ գրնակ համը առնեք, ասար մեջտեղը, Okay. Շեֆ Մանո, դուք հրաշագործ եք, որովհետև անկեղծ ես արդեն պատկերացնում ու կարծում եմ մեզ դիտողներն էլ հիմա պատկերացնում են, թե ինչքան համեղ է լինելու և ամենակարևորը ես առաջին անգամ եմ լիբանանյան խոհանոցից օգտվելու, այնպես որ կարծում սա որպես սկիզբ շատ լավ էր ու ոչ ենք փորձում։ Փորձենք։ Սա ինձ իրենի պահել է, բոլորը կանգնած նայում են, իսկ ես ուտում եմ։ Դրամացեք։ Այստեղ որ մածուն է դրված, կարող է մածունը նաև վրանամացնել։ Գարի մածունը դեք, չատերգամ որ չէ, որ միս չեն ու դեր, համ մածունը ու գտեն սարատ գնեն աղսան։ Ինչ կտար։ Կարող է մի հատել ուտեր։ Հա, պես առանց մածունի, որ համ առնես։ Անտեղ ձեռոսում, ես իհարկե բրինձ շատ եմ սիրում և փորձել եմ տարբեր համեմունքներով, բայց սա ինչ-որ յուրահատուկ բան համուն էր, որ մի խոսքով ուզում գնամ ուտեմ այսքանը, եթե կարելի եմ,
Բայց լավ առաջարկ ունեմ, եթե ժամանակ չկա այս ամեն ինչը պատրաստելու, որովհետև ինչպես հասկացաք, բավականին ժամանակատար է, առաջարկում եմ գալ հենց այստեղ, Բուրժ-Համուտ, և մեր շեֆ Մանոյի կողմից պատրաստված միանգամից համտեսել, այնպես որ սա պետք է փորձել, պարտադիր է փորձել, որովհետև անմահական է։ Եվ ամենակարևոր ուզում եմ ձեզ ասել շնորհակալություն։ Վստահ եմ, որ այսքանով չի սահմանափակվելու մեր լիբանանյան խոհանոցը, մենք էլի համեղ բաներ կփորձենք։ Շնորհակալություն և գնացի ուտելու։ Եթե դուք չեք ուզում, ավելի լավ ես կուտեմ։ Ամուսինա։ Իսկ մինչև ես կվայելեմ մեր այսօրվա պատրաստածը, առաջարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube-յան, Facebook-յան կամ բոլոր այն հարթակներում, որտեղ որ մենք գործում ենք, այնպես որ անհամբեր սպասում ենք ձեր հետաքրքիր կոմենտներին, առաջարկներին և խոստանում ենք, եթե լավ առաջարկ լինի, մենք անպայման կանրադառնանք։ Տեսություն։ Ամուսինա։